Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ «Գալիս է Հայաստան», «Թե բա աչքներս լույս էս գժին», «Ինչի բերեցիք գցեցիք սերիալ, չեմ հասկանում», «Գոռին ու Սառային մի բաժանեք», գրել են հեռուստադիտողները։ «Ինչ լավ ա, որ Սարոյանն առողջ ա, երանի ասեն առողջ ա, թե չէ իմ վրա բացասական ա ազդում, երբ դերասաններից մեկը հիվանդանում ա։ Ռեբեկան միշտ նախանձ է եղել բոլորի հանդեպ», գրում են հեռուստադիտողները։ «Վայ, Արամ ջան, Ռեբեկան էլ շատ լավն են, Արամ ջան, դու վերջն ես։ Ռեբեկա ջան, կողմնորոշվի, մեկ Սառայի հետ կռվում ես, մեկ բարիշու։ Արամը ճիշտ էլ Ռեբեկայի անունը դրել ա Մունաջ ջան, ոնց ա դիմանում կոշտ Ռեբեկային, իրոք մեկը զանգակ, մյուսը բամբակ»։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չէք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեռուստադիտողներից մեկն էլ գրել է, որ Արամը շատ լավն է, հատկապես իր հումորներով, Ռեբեկային լավ ա իր թակարդը գցել ու օգտվում ա դրանից լավ իմաստով։